Բարոյնսալիք, ես ամոնեի սենյատը ամբողջությամբ ընդունել ցեղասպանությունը ճանաչող բանաձևը, սպասելի էր այս որոշումը և ինչ ակնկալիքներ ունենք հետագայի համար։ Որոշումը սպասելի էր, կարծում եմ, մասնավորապես, որովհետև թուրք-ամերիկյան հարաբերությունները վերջին ամիսների ընթացքում ծայրաստիճան լարված են, և կարծում եմ, սա թուրք-ամերիկյան հարաբերությունների ամենալարված, այսպես ասենք, ժամանակահատվածն է, պայմանավորված մի շարք գործոններով, թուրք-ռուսական հարաբերությունների խորացմամբ, CIA-ի վերաբերյալ Թուրքիայի գործողությունների իհարկե համատեքստում, ինչպես նաև մերձավոր արևելյան քաղաքականության ընդհանուր դրամաբանության մեջ, և կարծում եմ, որ այս քայլը հասունացած էր, մանավանդ եթե հաշվի առնենք, որ այս բանաձևի ընդունումից ընդամենը ժամեր, այսպես ասած, առաջ ընդունվեց նաև Թուրքիայի դեմ պատժամիջոցներ կիրառելու վերաբերյալ Սենատի բանաձևը, որն էլ ըստ էության լրացուցիչ դուր բացեց նաև այս բանաձևի ընդունման համար։ Ես նորից եմ ուզում կրկնել, որ սա բանաձև է, սա հայտարարության տեքստ է, սա օրենք չէ, սա չի գնալու Միացյալ Նահանգների նախագահի սեղանի, որպեսզի վավերացվի և դառնա օրենք։ Նաև պետք է նշենք, որ Միացյալ Նահանգների նախագահը պարտավորված չէ օգտագործել ցեղասպանություն եզրույթը, և սա էլ իր հերթին նշանակում է, որ Միացյալ Նահանգների նախագահի ադմինիստրացիայի հետ հայկական կազմակերպություններ և բնականաբար նաև հայկական համայնքը և իհարկե նաև Հայաստանի իշխանությունները պետք է իրենց մասնակցություն ունենան, որովհետև այս գործընթացում Հայաստանի իշխանությունների մասնակցությունը համարյա զրոյական է եղել, որևէ ներգրավվածություն այս գործընթացում չեն ունեցել, և մենք ունենք հիմա մի իրավիճակ, երբ Միացյալ Նահանգների օրենսդիր մարմնի երկու պալատները, կոնգրեսի երկու պալատները, ներկայացուցիչների պալատն ու սենատը արդեն ճանաչել են հայոց ցեղասպանությունը, և մեր քայլերի հաջորդականությունը արդեն պետք է լինի այն, որ Միացյալ Նահանգների նախագահը ցանկացած դեպքում, խոսելով այս երևույթի մասին, այս ժամանակահատվածի մասին, հստակ ձևակերպում տա որպես ցեղասպանություն, օգտագործի ցեղասպանություն եզրույթը, և հստակ նշի, որ սա և քաղաքական և իրավական տեսանկյունից ցեղասպանություն է, որը իրականացվել է հայ ժողովրդի նկատմամբ։ Մեր հետագա անելիքների մասին, հա, այ ստրատեգիան պարզվեց, տակտիկական առումով ինչ քայլեր պետք է հաջորդել։ Նախ համայնքի ակտիվ աշխատանքը Միացյալ Նահանգների նախագահի ադմինիստրացիայի հետ, որպես Միացյալ Նահանգների քաղաքացիներ և որպես Միացյալ Նահանգների ընտրողներ, նրանք պետք է աշխատեն Թրամփի վարչակազմի հետ, որպեսզի Թրամփը նույնպես այս բառը օգտագործի։ Այս առումով տակտիկական կարևոր քայլերից մեկը, իհարկե կարող է մի փոքր ոչ ստանդարտը, բայց նաև Քիմ Քարդաշյանի ֆակտորն է, գիտեք, որ մեր լոբիստական կառույցները նրանք շնորհակալություն էին հայտնում երեկվա իրենց աշխատանքի համար, որտեղ լուրջ աշխատանք է կատարել Քիմ Քարդաշյանը, նաև իր Twitter-ի և Facebook-յան գրառումների միջոցով, և հենց նա այն մարդն է, ով ամենաբարիդրացիական, այսպես ասենք, և մտերիմ հարաբերություններ ունի Թրամփի վարչակազմի հետ, մասնավորապես Թրամփի ՓՍԱ-ի հետ, ժառանգկիչների հետ, ով ամենաազդեցիկ մարդկանցից է այսօր Վաշինգտոնում, և Քարդաշյանը նաև միակ հայն է, որ ուղիղ, այսպես ասենք, կապ ունի նախագահ Թրամփի հետ, և բազմից հայտարել է, որ իր կյանքի կարևորագույն, այսպես ասենք, նպատակներից մեկը հայոց ցեղասպանության ճանաչումն է, և կարծում եմ, այստեղ էֆեկտիվ աշխատանք հենց այս ուղղությամբ նույնպես պետք է տանել, և կարծում եմ, որ այդ ցանկությունը կա, այդ նպատակը կա, և շարունակական աշխատանքը նաև մեր համայնքը պատրաստվում է տանել, որպեսզի Միացյալ Նահանգների նախագահը նույնպես օգտագործի այս բառը։ Ես ներողություն եմ խնդրում մեկ հարց եմ տամել կոլեգաներից, ինչ որ փուլում այս բանաձևը հնարավոր է վերածել արդեն վերջնական որոշման օրենքի։ Չէ, սա եթե ուզում եք վերջնական, եթե ուզում եք վերջնական, եթե ուզում եք վերջնական ինչ որ բան ունենալ, ապա պետք է այստեղ հստակ լինի օրենքի նախագիծ, այսինքն օրենք պետք է լինի, օրենքի ուժով պետք է ընդունվի նախագիծը ներկայացուցիչների պալատում, հետո սենատի կողմից, հետո գնա նախագահի վավերացմանը, և որևէ վետոյի չկիրառվի, մենակ այդ դեպքում մենք արդեն կարողանանք ասել, որ օրենքի ուժով արգելված է հայոց ցեղասպանության հերքումը կամ մերժումը, բայց դրան հասնելու համար բավականին երկար ժամանակ է պետք, բայց այն ինչ որ հիմա ունենք, շատ լուրջ նախադրյալ է, նախադեպ է, որպեսզի հետագայում մենք արդեն կարողանանք հենց սրա վրա կառուցել մեր հետագա քայլերը։ Ինչ քայլեր սպասել Թուրքիայից։ Թուրքիայի քայլերը այս առումով արդեն խիստ սահմանափակ են, որովհետև Թուրքիան ինչից որ խուսափում էր, արդեն չկարողացավ ամբողջությամբ խուսափել, և այսօր հայոց ցեղասպանությունը ճանաչվեց օրենսդիրի կողմից, Թուրքիան ամեն ինչ անելու է, որպեսզի գործադիրի կողմից ճանաչում չլինի, որպեսզի շարունակվեն իրավիճակը, որը կա, նախագահը չօգտագործի ցեղասպանություն բառը, պետ քարտուղարը չօգտագործի, դեսպաններն էլ եթե օգտագործեն, Էվանսի դեպքում, եթե հիշում եք, Հայաստանում դեսպաններ Էվանսը ցեղասպանություն բառը օգտագործեց, և նրան պատժեցին, աշխատանքից ազատեցին, նրանք պետք է հասնեն նրան, որպեսզի այս արգելքները շարունակեն մնալ, իսկ մենք պետք է հասնենք նրան, որպեսզի այս արգելքները այլևս գոյություն չունենան, և ցանկացած Միացյալ Նահանգների պաշտոնյա, լինի դեսպան,
պետ քարտուղար, պաշտպանության քարտուղար կարողանան ցեղասպանություն բառը օգտագործել եւ սա արդեն կլինի հստակ ճանաչված երևույթ։ Իսկ այստեղ Հայդատի Գրասենյակի աշխատանքը կա։ Բնականաբար կա, այստեղ երկու հայկական կազմակերպություններ է շատ ակտիվ աշխատել, մեկը եղել է Հայդատի Գրասենյակը, մյուսը եղել է Հայկական ասամբլեան, այս երկու կառույցները հիմնական լոկոմոտիվներ են եղել այս գործընթացի եւ բաղկանին էֆեկտիվ համագործակցել եւ էֆեկտիվ աշխատանք են իրականացրել։